Մուտքը միայն ժպիտներով ժպիտ նախագրթարանի կարգախոսն է։ Սովորեցրել եմ, որ մենք ամենակամ ժպտանք։ Ժպիտում ժպիտն ապահովված է գունավոր պատեր ու նորացված հատակ։ Արտաքին գործերի նախարարությանը կից գործող բարի գալուս Հայաստան դիվանագիտական ասոցիացիայի նախաձեռնությամբ կանադահայ բարերարտ Տերչ Շվազյանի ֆինանսավորմամբ և կանադայում Հայաստանի դեսպանության աջակցությամբ նորոգվել են նախակրթարանի երկու խմբասենյակը, սանհանգույցներն ու միջանցքները։ Փոխվեցին գոյուղագծերը, ճարագծերը, հատակը խոնավության համար պաշտպանիչ շերտ ունեցան խմբասենյակները, և այսօր խոնավությունից պաշտպանված է, ջերմությունը նորմալ է, ջերմությունը է և ջերմությունը պաշտպանվում է։ Այս խմբասենյակներում շատ էր, կարիքը շատ էր վերանորոգման, ենթակայիր սանհանգույցները հատկապես։ Հրա համար ընտրվեց համեր երկու հարգը իրար առաջին ու երկրորդ հարգերը համատեղ արեցին, որ ավելի ճիշտ լինի, տեսքն էլ ընտանուր ավելի գեղեցիկ լինի։ Տրամադրող չէին պատերը, պատուհանները, ամեն ինչ։ Մենք ինքներս մեր ձեռքով, մեր աշխատանքով կարծես աշխատանքներ ենք տանում, որպեսզի տրամադրեն երեխաներին խաղերով, նկարազարդ պատկերներով, աշխատում ենք ամեն ինչ անել գունեղ, այսպես ասած կարելի է պատերը գունեղ պատրաստում ենք նկարներով, որպեսզի տպավորություն ստանային երեխաները։ Շինարարությունը տևել է 2 ամիս, ծախսվել է 14,400,000 դրամ։ Ուսում ենք, որ կկարողանանք շարունակել ֆինանսավորումն ու այս նախակրթարանն ամբողջությամբ կնորոգեն։ Ցավոք, հնարավորություն չունենք մշտապես բարեգործությամբ զբաղվելու, սակայն երբ հնարավորություն։ Շինաստանի դեսպանատան աջակցությամբ 1 ամիս առաջ Նորքի ծերերի տունն է նորոգվել։ Դիվանագիտական ասոցիացիայի նախագահ Նատալիա Նալբանդյանը դատարկաձեռն չեր եկել արխերում ամանորի նվերներ են փոքրիկների համար։ Նազելի Եվբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։